այսօրվա հավաքի նպատակը նախ խնդրում եմ շեշտեք եւ մեր Արցախի հայրենակիցները արդեն 3 օրը շրջափակման մեջ են գտնվում արտաքին աշխարհից կտրված կարելի ասել գազատմատակարարումն են 3 կասեցրել հնարավոր է էլեկտրակայանի հետ խնդիրներ լինեն եւ այլն այս հավաքի նպատակը որն է եւ որքանով կկարողանանք այս հավաքով օգնել Արցախի մեր հայրենակիցներին Բարոյս նախ պետք է Gang ամենասկզբից բոլոր խնդիրները, որով այսօր ստեղծվել է Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռամբ, երեք մենք իրականացրել ենք ակցիաներ տարբեր դեսպանատաների առաջ, ասելով, որ միջազգային հանրությունը պետք է կոշտ արձագանքի ադրբեջանական քայլերին, բայց սա նաև ներքին լսարանի համար քայլեր ձեռնարկվում, քանի որ ամեն ինչի մեղավորը եւ պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է եւ իր կառավարությունը։ Մենք այսօր այստեղ ենք, որպեսզի ասենք մեր Արցախի քույրերին եւ եղբայրներին, որ նրանք մենակ չեն, մենք նրանց կողքին կանգնած ենք, մենք Արցախի եւ Արցախցու կողքին ենք եւ լաչինի միջանցքը, կյանքի միջանցքը, որը որ փակվել է Երևանում բնակվող մարդկանց համար եւս Կյանքի միջանցք է, նրանք մեր առաջել են փակել այդ ճանապարհը, այսինքն մենք չենք տարբերակում, չենք տարանջատում երկու հայկական հանրապետությունները։ Նրանք մեր հայրենակիցներն են եւ պետք է իմանան, որ նրանք մենակ չեն եւ բոլոր խնդիրները, որոնք որ ստեղծվել է Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության, Նիկոլ Փաշինյանի հերետորաբանության արդյունքում, Նիկոլ Փաշինյանի խաղաղության փողի տակ քայլերի արդյունքում։ Շեշտեցիք, որ սա արվում է նաև ներքին լսարանի համար, ասես, հիմա մեր հայությունը չգիտի, չհասկանում, ինչ է կատարվում եւ ինչ է սպասվում մեզ։ Այսինքն նույն ճակատագրին կարող ենք արժանանալ նաև Հայաստանում ապրող հայեր։ Միանշանակ ես կարծում եմ, որ այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները շատ լավ գիտակցում եւ հասկանում են խնդիրների maximal լուրջ լինելը, որովհետև այսօր մենք տեսնում ենք նույն քայլերը Ջերմուկում, նույն քայլերը Սևանում, նույն քայլերը Գորիսում, այսինքն այնպես չէ, որ Ստեփանակերտի հետ է կապված խնդիրը, այնպես չէ, որ Ղարաբաղի հետ է կապված խնդիրը, խնդիրը կապված է հայ ազգի հետ, սա նոր գենոցիդի քայլերա, սա Ադրբեջանի կողմից նոր տերորիստական քայլերա եւ այդ քայլերին կարելի է հակազդել միայն ճիշտ եւ հայրենասեր բանակցող ունենալով մարդ, ով որ կներկայացնի հայկական շահը, մարդ, ով կներկայացնի ժողովրդի խոսքը, այսօր Նիկոլ Փաշինյանը չի ներկայացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, Նիկոլ Փաշինյանը սեփական օրակարգով բանակցությունների է գնում, սեփական օրակարգի մեջ Հայաստանի Հանրապետության շահը վերջին տեղում անգամ չկա։ Եվ մենք այս քայլով ինչպես կարող ենք օգնել Արցախի մեր հայրենակիցներին, ովքեր շրջափակման մեջ են արդեն 3 Մենք այս քայլերով ուզում ենք հստակ ասել, որ այնպես չէ, որ կա կարծիքներ, որ Հայաստանում ապրող մարդկանց համար միևնույնն է, Հայաստանում ապրող մարդկանց համար ոչ մի բան չի նշանակում այդ փակ ճանապարհը։ Մենք ուզում ենք հստակ ասել, որ մեզ համար եւս կյանքի վտանգ է սպառնում, մեզ համար եւս նույն իրավիճակն է, ինչպես որ Արցախում այսօր Ստեփանակերտում ապրող մեր հայրենակիցների մոտ, մեր համար եւս փակված է միակ կյանքի ճանապարհը Այն ճանապարհը, որը որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի հիման վրա պետք է միշտ անխափան աշխատեր, Ադրբեջանը ինչպես չի իրականացրել գերիների վերադարձի խնդիրը, այնպես էլ չի իրականացնում նաև Լաչինի միջանցքի անխափան աշխատանքի կետը, որը բերելու է լուրջ խնդիրների, որը նրանց կամոք կբերի նոր ցեղասպանություն, մենք պետք է կարողանանք համախմբել ժողովրդին, կոնսոլիդացիայի միջոցով հեռացնել այս ապիկար իշխանություններին եւ այնպիսի կառավարություն ձևավորը, որը որ հայրենասեր եւ ճիշտ քայլեր կձեռնարկի, որպեսզի դուրս բերի այս իրավիճակից մեր երկիրը։ Շնորհակալություն։